Հայաստան ԱՄՆ հարաբերությունը շարունակվել է ռազմավարական երկխոսության և գործընկերության ամրապնդումը, տեղի ունեցել կրկին բազմաթիվ հեռախոսազրույցներ, հանդիպումներ, այդ թվում օրինակ վարչապետ Նիկոլ Փաշինյան, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքեն 8 հեռախոսազրույց, մարտի 29-ին վարչապետը մասնակցել ելույթներով հանդես եկել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի նախաձեռնած հանուն ժողովրդավարության երկրորդ գագաթնաժողովին, առցանց ձևաչափով է անցկացվել։ ԱՄՆ-ում Երևանում ապրիլի 7-ին տեղի ունեցել Հայաստան ԱՄՆ ռազմավարական երկխոսության շրջանակների երկխոսության այդ ֆորմատի շրջանակում տնտեսային և էներգետիկայի հարցերով աշխատանքային խմբի, այնուհետև արդարադարձության վիրապահ մարմինների, ժողովրդավարության հարցերով աշխատանքային խմբերի նիստեր։ Այո, սեպտեմբերի 25-ին Լեռնային Ղարաբաղ ժողովրդի դեմ հարձակումից հետո Հայաստանը ժամանել ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանթա Փաուերը, հաստատելու ԱՄՆ աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարությանը, ինչպես նաև քայլեր ձեռնարկելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հումանիտար կարիքների վարման ուղղությամբ։ Արդեն ասեցի, նախարարների մակարդակով է եղել, 3 հանդիպում եմ ունեցել պետքարտուղար Բլինքենի հետ և 7 հեռախոսազանգ նրա տեղակալների, 1 հեռախոսազանգ միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանթա Փաուերի հետ։ Հայաստան-Եվրոպական միություն հարաբերություններ, կարող եք ակնհայտ է, որ մեր քաղաքական երկխոսությունը զգալիորեն խորացել է, էապես բարձրացնելով մակարդակը երկխոսության և ընդգրկելով նոր բաղադրիչներ, այդ թվում անվտանգության ոլորտում։ Հունվարի 23-ին Եվրոպական միության խորհուրդը որոշում է ընդունել Հայաստանում երկարաժամկետ քաղաքացիական առաքելություն տեղակայելու վերաբերյալ, առաքելության մեկնարկը տվել է 2023 թվականի փետրվարի 23-ին, դեկտեմբերի 12-ին, այսինք տարվա ավարտին արդեն ԵՄ-ի արտաքին գործերի խորհուրդը համաձայնություն է տվել քաղաքացիական առաքելության թվականակի ավելացմանը, և կարող ենք ասել, որ այս առաքելության տեղակայումից հետո նախ սահաստության առաջի անգամ է, որ Եվրոպական միությունը որպես ամբողջություն, որպես ինստիտուտ մասնակցում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը վերաբերող հարցերին, նաև կարծում եմ կարևոր է նշել, որ ահա այս առաքելության տեղակայումից հետո սահմանին լարվածությունը էականորեն նվազել է, և փաստորեն ստացվում է, որ այս առաքելությունը էական գործոն է դարձել հենց սահմանի կայունության համար։ 2023 թվականին Հայաստանի և Եվրոպական միության միջև մեկնարկել է այս ֆորմատը, չունենք նախկինում, քաղաքական անվտանգային հարցերով երկխոսություն, առաջին իսկ տեղի ունեցել Երևանում, իսկ երկրորդ իսկը արդեն նոյեմբերին Բրյուսելում, ընդունվել են համատեղ հայտարարություններ, որտեղ կտեսնեք դիրքորոշումներ և անդրադարձ Հարավային Կովկասում տիրող իրավիճակին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղին առնչվող հարցերին։ Շարունակվել է համակարգապահ և ընդլայնված գործընկերության համաձայնագրով նախասեպայի մասին խոսքը, եթե ինչ նախատեսված կանոնադրական մարմինների աշխատանքը, շարունակվել են շփումները վարչապետ Փաշինյանի և Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի միջև, կայացել են մի քանի 3 հեռախոսազրույց և 5 հանդիպում։ Հանդիպումներ են տեղի ունեցել վարչապետի և Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ։ Կարևոր է, որ այդ հանդիպումից, Գրանադայում տեղի ունեցած հանդիպումից հետո հանդիպան ընթացքում անդրադարձ է կատարվել ինչպես Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորմանը, այնպես էլ բռնի տեղ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների կարիքների հասցեագրմանը, և ընդգծվել է նաև հանձնաժողովի պատրաստակամությունը աջակցել Հայաստանի մասնակցությանը տարածաշրջանային նախագծերում, օրինակ Սևծովյան էլեկտրաէներգիայի մալուխի վերաբերյալ նախագծում։
Կարող եմ ասել, որ Հայաստան Եվրոպական Միություն Հարաբերությունների համար առանցքային էր եւ ուղենշային էր 2023 թվականի հոկտեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի այցը Եվրոպական Խորհրդարան եւ նրա ելույթը Եվրոպական Խորհրդարանի Լիակ Բումարտնիստի ընթացքում։ Նաեւ իհարկե իմ եւ իմ գործընկերների Մակարդակով են ակտիվ շփումներ եղել։ 5 հանդիպում եւ 1 հեռախոսազրույց ԵՄ Արտաքին գործերի անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի եւ իմ միջև։ Այո, ելույթով հանդես եմ եկել Եվրոպական Խորհրդարանի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովում կայացած քննարկման ընթացքում, Արևելյան Գործընկերության Քաղաքացիական Հասարակության Ֆորումի Գլխավոր Վեհաժողովի տարեկան հանդիպմանը։ Նաև մասնակցել եմ Եվրոպական Միության անդամ երկրների ԱԳ նախարարների ոչ պաշտոնական հանդիպմանը եւ նաեւ Արևելյան Գործընկերության Արտաքին Գործերի նախարարի նախարարների նիստին։ Ակտիվ է եղել շփումները խորհրդարանական մակարդակում, Բրյուսելում կայացել է ՀՀՄ խորհրդարանական գործընկերության կոմիտեի երրորդ նիստը, Քիշնևում Եվրանեստ խորհրդարանական վիաժողովի լիագումար նստաշրջանը եղել։ Հունիսի 19-22 Եվրոպական Խորհրդարանի անվտանգության պաշտպանության հարցերով ենթակոմիտեի պատվիրակության այց Հայաստան, Հայաստան-Ֆրանսիա հարաբերություններ, գիտեք, որ այս հարաբերությունները